Barevces, Airen Chem Jose, but I'm very privileged to be here. Բայց ինձ համար մեծ արտոնություն է այսօր այստեղ լինել. Among you and ձեր մեջ. Already 2 days ago, I had a very great joy and privilege to meet with Brother Hamlet Zakaryan. Երկու օր առաջ ես շատ մեծ արտոնություն ունեցա եւ մեծ ուրախություն հանդիպեցի եղբայր Համլետ Զաքարյանի հետ. And to have very, very profitable and fruitful talks about common work. Եվ ունեցանք շատ պտղաբեր զրույց հետագա աշխատանքի համար. And it is really a great moment for me, coming from France as an Armenian from the diaspora, to be here today. Ինձ համար իրոքից շատ մեծ օր է սա, որպես ֆրանսահայ, որպես ֆրանսիացի հայ գալ այսօր այստեղ Հայաստանում լինել. I think the privilege is even bigger. It's not just to be with a fellow Armenian people, but to be among fellow Christians. So my privilege is to be among fellow Christians. Ինձ համար մեծ արտոնություն է լինել հետևորդ քրիստոնյաների մեջ. Because in the end, this is what unites us, is to be under the yoke of Jesus Christ. Ահա հենց սա է, որ միաբանում է մեզ Հիսուս Քրիստոսի մեջ միաբան լինելու համար. And because we believe that he's the Lord of the whole universe. Եվ մենք հավատում ենք, որ Հիսուսը ինքը Տերն է ամբողջ տիեզերքի. Then we know that if we have put our faith in him, we are unified in one body. Ու գիտենք, որ երբ որ մենք մեր հավատքը, վստահությունը դնենք Քրիստոսի վրա, մենք միաբան կլինենք մեկ մարմնի մեջ. And it's about the Lord Jesus Christ and his calling that I want to speak to you. Ես այսօր ուզում եմ խոսել հենց մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի մասին եւ նրա կոչման մասին, որ ունի մեզ համար։ And about how our God, our triune God, the Trinity calls us to work. Եվ գիտեք, մեր երրորդություն Աստված այսօր մեզ կանչել է գործելու համար։ Therefore we are going to read from the New Testament two passages, one as introduction and another one on which մենք կարդանք նոր կտակարանից երկու հատված, մեկը որպես ներածական եւ մեկը որպես հիմնական հատված պատգամի։ The first text is taken from the book of Acts. Առաջին հատվածը, որ կկարդանք Գործ Կառաքելոց գրքից է։ And we are going to read from verse 1 to 9. Մենք կարդանք Գործ Կառաքելոց 17-րդ գլխի առաջինից մինչև 9-րդ խոսքերը. And we are going to see how a church started in the city of Thessalonica. Եվ մենք կտեսնենք, թե ինչպես եկեղեցին հաստատվեց Թեսալոնիկե քաղաքի մեջ։ And in the second text we are going to read a section of the letter that Paul wrote to that church. Եվ երկրորդ հատվածը մենք կարդանք Պողոս առաքյալի նամակը, որ գրեց այդ եկեղեցուն, այսինքն Թեսալոնիկեցիներին. The first letter of Paul to the Thessalonians chapter 1. Առաջին Թեսալոնիկեցիների նամակի առաջին գլուխը. And but we will start with Acts chapter 17. Բայց մենք սկսենք Գործ Կառաքելոց 17-րդ գլխից. Նրանք Ամֆիպոլիս եւ Ապողոնիա շրջելով Թեսալոնիկե գնացին, որտեղ հրյաների ժողովարանն էր։ Պողոսն էլ իր սովորության համաձայն նրանց մեջ մտավ եւ 3 շաբաթ օր խոսեց նրանց հետ գրքերից, մեկնելով եւ նրանց առաջ դնելով, թե պետք էր, որ Քրիստոս չարչարվեր ու մեռներից հարություն առներ, եւ թե այն Հիսուսը, որ ես ձեզ քարոզում եմ, Քրիստոսն է։ Նրանցից ոմանք հավատացին ու Պողոսին եւ Շիղայի հետ միացան։ Աստվածավաղ հույներից է մեծ բազմություն ու երևելի կանանցից ալ հավատացողները քիչ չէին, բայց չհավատացող հրյաները նախանձեցին եւ մի քանի դատարկապորտ անորեն մարդկանց վերցնելով աղմուկ հանեցին եւ քաղաքը տակնու վրա արեցին եւ հասոնի տանը վրա հարձակվելով ուզում էին նրանց ժողովրդի արչեր տանել։ Երբ նրանց չգտան, Յասոնը ու մի քանի եղբայրներ քաշելով տարան քաղաքապետների արչեր, կանչելով, թե
նրանք, որ աշխարհը տափն վրա արեցին, այստեղ էլ հասել են, որոնց Յասոնը ընդունել է։ Նրանք բոլորը կայսրի հրամանների դեմ են գործում, ասելով, թե ուրիշ թագավոր կա, Հիսուս, և խրովեցրին ժողովուրդն ու քաղաքապետները, որոնք այս բաները լսում էին։ Բայց երբ Յասոնից և ուրիշներից երաշխավորություն առան, արձակեցին նրանց։ So now we turn further in our Bibles and we go to the first letter of Paul to the Thessalonians and we read the whole of chapter 1. Եվ հիմա մենք կկարդանք Թեսաղոնիկեցիների առաջին նամակից ամբողջ առաջին գլուխը։ Պողոսը եւ Սիլվանոս եւ Տիմոթեոս Թեսաղոնիկեցիների եկեղեցուն Հայր Աստծո եւ Տեր Հիսուս Քրիստոսով Շնորհք եւ խաղաղություն ձեզ Աստծուց մեր Օրից եւ Տեր Հիսուս Քրիստոսից Գոհանում ենք Աստծուց ամեն ժամանակ ձեր բոլորի համար ձեզ հիշելով մեր աղոթքների մեջ անդադար հիշելով ձեր հավատքի գործը եւ սիրո աշխատությունը եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսի հույսի համբերությունը Աստծու ու մեր Հոր առջև։ Իմացեք, սիրելի եղբայրներ, թե Աստված ձեզ ընտրեց, և մեր ավետարանը ոչ միայն խոսքով քարոզվեց ձեզ, այլ զորությունով էլ, և Սուրբ Հոգով, և ստուգությամբ, ինչպես գիտեք էլ, թե ինչպես ապրեցինք ձեր մեջ ձեզ համար։ Դուք էլ, մեզ և Տիրոջը նմանվելով, ընդունեցիք խոսքը շատ նեղության մեջ Սուրբ Հոգու ուրախությամբ, այնպես որ դուք օրինակ եղաք բոլոր հավատացյալներին, որոնք Մակեդոնիայի ու Աքայայի մեջ են, որովհետև ձեզանից հրճակվեց Տիրոջ խոսքը, ոչ միայն Մակեդոնիայի ու Աքայայի մեջ, հապա նաև ամեն տեղ տարածվեց ձեր հավատքը, որ ունեք Աստծո վրա, այնպես որ այլևս պետք չունենք մի բան խոսելու, քանզի իրենք էլ պատմում են մեզ համար, թե ինչպես մենք ընդունեցինք և թե ինչպես դուք ուրքերից Աստուն դարձա, կենթանի ու ճշմարիտ Աստուն ծառայելու և սպասելու նրա որդու երկնքից գալու, որ նա մեռերներից հարուցանեց, այսինքն Հիսուսին, որ ազատում է մեզ գալիք բարկությունից։ Now, dear brothers and sisters, for about 2,000 years, the Christian Church has been confessing that the only true God is the Triune God, Father, Son, and Holy Spirit. Սիրելի քույրեր եւ եղբայրներ, արդեն մոտ 2,000 տարի է, ինչ քրիստոնյական եկեղեցին դավանում է միակ ճշմարիտ Աստված, երրորդություն Աստված, Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին. And God, this God, is the one who commanded and incited his church throughout the ages to proclaim the good news of his kingdom. Եվ հենց այս Աստված ինքն է, որ դարերի ընթացքում պատվիրել եւ մղել է իր եկեղեցուն հրճակելու Աստծո արքայության բարի լուրը. And we also see that he equipped the church of Thessalonica from the beginning. Եվ մենք նաև տեսնում ենք, որ հենց սկզբից էլ նա Աստված հոգևորապես զինում էր իր եկեղեցին Թեսաղոնիկեի։ So that she could deliver a powerful testimony. Որպեսզի Թեսաղոնիկեի եկեղեցին կարողանա տալ մի զորավոր վկայություն։ The history of this young congregation is quite exemplary because it shows us what any church filled with the Holy Spirit should be. Թեսաղոնիկեի այս երիտասար եկեղեցին, այս նորահաստատ համայնքը մեզ համար մի օրինակելի համայնք է, որտեղ մենք իսկապես տեսնում ենք, թե ինչպիսին պետք է լինի Աստծո եկեղեցին. What should be a church filled by the Holy Spirit? A missionary church. Ինչպիսին պետք է լինի եկեղեցին, այսինքն լցված Սուրբ Հոգով եւ միսիոներական եկեղեցի։
And so we have seen in chapter 17 of Acts, we have seen in which conditions the apostle Paul founded her. Իհարկե Գործ Կառաքելոց 17-րդ գլխում մենք տեսնում ենք, թե ինչպիսի պայմաններում Պողոս Առաքյալը հաստատեց ստեղծեց Թեսաղոնիկեի եկեղեցին. We have seen how this church started in very difficult circumstances. Մենք տեսնում ենք, թե ինչպես այս եկեղեցին սկիզբ առավ շատ դժվարին իրավիճակներում. Now Paul wrote at least two letters to her. Պողոս Առաքյալը գրեց երկու նամակ այս եկեղեցու. But when we read only chapter 1 of the first letter, we see something very clearly. Բայց երբ որ մենք հենց միայն առաջին նամակի առաջին գլուխն ենք արդում, մենք տեսնում ենք շատ հստակ բաներ. What we understand when we read the, his letter is that starting this church was not dependent on the will of one or two people. Եվ ամենակարևոր բանը, որ տեսնում ենք այս գլխում, այն է, որ այս եկեղեցու ծագումը մարդկանց կամքից կախված չէր, մարդկային ձևով չէր. Even if Paul and Silas together they were very motivated, չնայած որ Պողոսը եւ Սիլվանոսը նրանք շարժարիտ ունեին, ցանկություն ունեին եկեղեցի ստեղծելու. They were not able to make a church raise from the beginning. Բայց իրականում հենց սկզբից էլ նրանք ի վիճակի չէին, ունակ չէին եկեղեցի բարձրացնելու. It is the triune God, Father, Son and Holy Spirit who was at work. Երորդություն Աստված է, Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին, որ գործում է այստեղ. And he is always mightily at work to gather his people wherever his word is proclaimed. Եվ Աստված ինքն է, որ զորավոր կերպով հավաքում է իր ժողովրդին, որտեղ որ նրանք կան. So it is the triune God who brought together the church of Thessalonica. Եվ երորդություն Աստված ինքն էր, որ հավաքեց, ինի բերեց եւ ստեղծեց Թեսաղոնիկեի եկեղեցին։ And it is the triune God who equipped this church and sent her on the field of his Եվ երորդություն Աստված ինքն էր, որ հոգեորապես զինեց այս եկեղեցուն եւ ուղարկեց։ And I want to show you that in our text in this first chapter of this letter we find a perfect summary of the work of the triune God. Եվ այս առաջին գլխում մենք կտեսնենք երրորդություն Աստծո կատարյալ գործնեությունը. And he is actively involved in the redemption of sinners. Աստված, ով ակտիվ կերպով ներգրաված է մեղավորների փրկության գործի մեջ. But for this we will have to look seriously into our text. Բայց սրա համար մենք պետք է շատ լուրջ կերպով նայենք մեր հատվածին։ So let us start with God the Father. Եկեք սկսենք մեր պատգամը Հայր Աստծուց։ Paul and his fellow workers, his companions, start greeting the congregation in his name because the church belongs to him. Պողոսը եւ իր համագործակիցները սկսում են եկեղեցուն ողջունել Հայ Աստծո անունով, որովհետեւ եկեղեցին պատկանում էր Աստծուն։ What do we read in the very first verse here? Հենց ամենառաջին խոսքում մենք այսպիսի խոսքեր ենք արդում. To the church of the Thessalonians in God the Father and the Lord Jesus Christ. Այստեղ ասում է, որ Թեսաղոնիկեցիների եկեղեցուն Հայր Աստծով եւ Տեր Հիսուս Քրիստոսով. But now immediately there comes a question. Բայց հիմա անմիջապես հարց է առաջ գալիս. How is it possible that sinners would ever belong to God? Բայց ինչպես է հնարավոր, որ մեղավորները երբևէ պատկանեն Աստծուն? This is a very important essential question. Սա շատ կարևոր եւ էական հարց է. Because it's not at all evident that weak and sinners, sinful creatures would ever belong to the eternal and holy God. Գիտեք, որովհետեւ ամենևին հավատալու բան չէ, որ տկար եւ մեղավոր մարդկային արարածները կարող են երբևէ պատկանել հավիտենական եւ Սուրբ Աստծուն. But if you turn to verse 4 of our text, բայց երբ որ մենք տեսնենք առաջի գլխի 4-րդ խոսքը, you
receive Paul gives the answer to this question. Պողոսը այս կարևոր հարցին պատասխան է տալիս. He says, he speaks of brothers loved by God. We know that he has chosen you. Հայերեն թարգմանության մեջ ասում է իմացեք սիրելի եղբայրներ, թե Աստված ձեզ ընտրեց, անգլերեն թարգմանության մեջ ասում է Աստծո կողմից սիրված եղբայրներ. Therefore, brothers and sisters, everything begins with the election of God the Father. Այդ պատճառով է սիրելի քույրեր եւ եղբայրներ ամեն ինչ սկսվում է հայ Աստծո ընտրությունից. That Father before whom Paul always brings thanksgivings for the Ein Hayrasto entrutyunits, vori archev Povos Arakyala shnorakalutyun e haytnum Tesalonikeytsineri hamar. If God had not chosen them before, there would have been no church. Yete Astvats nakhapes nranz entrats chliner, yekeghetsi cher karogh tsnndal. And that is why Paul can write to them, brothers loved by God. Այդ պատճառով է Պողոս Առաքյալը իր նամակում նրանց համարում է եղբայրներ Աստծո կողմից սիրված. They are loved because he loved them before they could give anything to him. Նրանք սիրված եղբայրներ էին, որովհետև Աստված նախապես սիրեց նրանց. He loved them in his sovereign election. Աստված սիրեց նրանց իր ինքնիշխան ընտրության մեջ. Without this election, nothing would have been possible. Առանց այս ընտրության ոչինչ հնարավոր չէր տեղի ունենալ. And if we turn to verse 8 now. Երբ որ մենք ընթերցում ենք 8-րդ խոսքը, we are going to see how this love is manifested. This love of God is manifested. Մենք կարող ենք տեսնել, թե Աստծո այս սերը ինչպես է երևում. In verse 8, Paul shows that the love of God has been made visible by the gift of faith. Այստեղ Պողոս Առաքյալը 8-րդ համարում ցույց է տալիս, որ Աստծո սերը գործի է դրվում հավատքի միջոցով. Because he writes there, your faith in God has become known everywhere. Որովհետև այստեղ ասում է, որ ձեր հավատքը առաստված տարածվեց ամենտեղ, բոլորը գիտեն այդ մասին. And Paul explains further what he means. Եթե Պողոս Առաքյալն այստեղ իհարկե բացատրում է, թե ինչ նկատի ուներ, he says you turn to God from idols to serve the living and true God. Այստեղ Պողոս Առաքյալն ասում է, որ դուք կուրքերից ետ դարձաք առկենդանի Աստված, որպեսզի ծառայեք նրան. So do you understand the fruit of God's election is conversion to God, gift of faith. Այսպիսով մենք տեսնում ենք, որ Աստծո ընտրության պտուղը դարձն է առաստված եւ կենթանի հավատք ունենալը. The gift of faith means rejecting idols, false gods. Հավատքի պարգև ունենալ նշանակում է մերժել կուրքերին, սուտ աստվածներին. These are false and dead divinities. Նրանք կեղծ եւ մահացած աստվածություններ են. They are dead and if you serve them, you will die as well. Պողոս Առաքյալը կարծես ասում էր, որ նրանք անկենթան են, մահացած են, ու եթե դուք էլ ծառայեք նրանց, նրանց նման կլինեք։ But what we see is that the Thessalonians turned away from them and now they serve the true God by a true faith. Բայց այստեղ ինչ ենք մենք տեսնում, որ Թեսաղոնիկեցիները յետ են դարձել այդ ուրքերից եւ եկել են ճշմարիտ եւ կրոնթանի Աստծուն պաշտելու։ And this is possible, or this was possible because it was the gift of God in his election. Եվ սա հնարավոր է, որովհետեւ սա Աստծո պարգևն է իր ընտրության մեջ։ And now we can understand why in verse 2 Paul gave thanks to God always for all of them. Ահա հիմա մենք կարող ենք հասկանալ, թե ինչու է Պողոս Առաքյալը մի շնորհակալություն հայտնում Հայր Աստծուց նրանց բոլորի համար. He always mentions them in his prayers before God the Father. Պողոս Առաքյալը միշտ հիշում է Թեսաղոնիկեցիների մասին Հայր Աստծո առջև արած աղոթքների ժամանակ. Because God the Father called them his beloved ones, որովհետև Հայր Աստվածը անվանում կոչում է նրանց իր սիրված զավակներ, in his election, իր ընտրության մեջ. He loved them by giving them the gift of faith,
Հայրաստված սիրեց նրանց տալով հավատքի պարգևը, so that they would stop serving dead idols, որպիսի նրանք դադարեին ծառայել անկենթան կուրքերին, and they would serve him the true and living God, եւ որ նրանք կարողանային ծառայել ճշմարիտ եւ կենթանի Աստծուն. But now, brothers and sisters, բայց հիմա քույրեր եւ եղբայրներ, the Son, Jesus Christ, որդին Հիսուս Քրիստոսը, is also at work with the Father. Նույնպես Հայր Աստծո հետ նույն գործի մեջ է. And I'm going to show it to you from the text. Եվ ես պատրաստվում եմ ցույց տալ դա ձեզ հենց հատվածի մեջ. Not from my imagination. Ոչ թե իմ պատկերացումից. Paul proclaimed the gospel of Jesus Christ, he says here. Այսպիսով Պողոս Առաքյալը հրճակում էր Հիսուս Քրիստոսի ավետարան ասելով. Now the gift of faith made that the Thessalonians not only followed Paul's example, եւ այդ հավատքի պարգևը, որ ունեին թեսաղոնիկեցիները, ոչ միայն մղեց նրանց հետևելու Պողոսի օրինակին, but they became followers of the Lord Jesus Christ. Այն նրանք իսկապես դարձան նաև Հիսուս Քրիստոսի հետևորդները. And that we read in verse 6. Եվ այդ մասին մենք կարդում ենք 6-րդ խոսքում. And you became imitators of us and of the Lord, and he speaks of the Lord Jesus Christ. Այստեղ ասում է, որ դուք էլ մեզ եւ Տիրոջը նմանվելով ընդունեցիք խոսքը, ասում է մեզ եւ Տիրոջը, այսինքն Հիսուս Քրիստոսին. So to accept the gospel, to receive the word, means indeed to become a follower of Jesus. Այսպիսելով, այսպիսով ընդունելով ավետարանն ու խոսքը, նշանակում է իսկապես դառնալ Հիսուս Քրիստոսի իրական հետևորդը. It means to follow him as a disciple ready to go through all kinds of trials. Դա նշանակում է հետևել նրան որպես մի աշակերտ, ով պատրաստ է անցնել ամեն տեսակ փորձությունների միջով. Even may mean that we have to follow him on the way to Golgotha. Դա նշանակում է նաև, որ մենք կարող ենք նույնիսկ հետևել նրան հենց Գոլգոթա տանող ճանապարհին։ And we have seen how the church started in Thessalonica. Եվ մենք տեսնում ենք Սուրբ Գրքում, թե ինչպես սկիզբ առավ Թեսաղոնիկեի եկեղեցին։ The church was hardly born and hardly been born and there was already persecution. Եկեղեցին շատ ծանր պայմաններում սկիզբ առավ եւ անմիջապես հանդիպեց հալածանքներին։ And certainly there were many other trials following after. Certainly. Եւ շատ շուտ այլևայլ փորձություններ եւս եկան եկեղեցու գլխին։ And when you read the two letters of Paul to the Thessalonians, you hear an echo, a sort of reminiscence of what these trials could have been. Եվ երբ որ կարդում ենք Պողոս Առաքյալի այս երկու նամակը Թեսաղոնիկեցիներին, կարծես թե մենք միշտ այստեղ մի ձայն ենք լսում հալածանքների մասին, թե ինչպիսի իրավիճակ էր։ But remember also what Jesus himself told his disciples in John chapter 15 verse 20. Բայց հիշենք նաև, թե Տեր Հիսուս Քրիստոսը ինչ ասաց իր աշակերտներին Հովհանես Ավետարան 15-րդ գլխի 20-րդ խոսքում։ What did Jesus say there? Հովհանես Ավետարան 15-րդ գլուխ 20-րդ խոսք. No servant is greater than his master. Այստեղ ասում է, որ ծառան իր տիրոջից մեծ չէ. If they persecuted me, they will persecute you also. Եթե ինձ հալածեցին, ձեզ էլ պիտի հալածեն։ But now, in spite of all these hardships, the Thessalonians did not stumble in their hope. Բայց ինչն է հետաքրքիր, որ չնայած այս բոլոր հալածանքներին եւ դժվարություններին, թեսաղոնիկեցիները երբեք չսայթաքեցին իրենց ներից։ Look in verse 3 what Paul says to them. Եկեք տեսնենք, թե երրորդ խոսքում ինչ է ասում Պողոսը։ He remembers in particular what he writes, their endurance inspired by hope in our Lord Jesus Christ. Այստեղ ասում է, որ անդադար հիշելով ձեր հավատքի գործը եւ սիրո աշխատությունը եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսի հույսի համբերությունը։ So the hope of the Thessalonians is rooted in Jesus Christ. Այսպիսով Թեսաղոնիկեցիների հույսը արմատացած էր Հիսուս Քրիստոսի մեջ։ It is rooted in the Son whom the Father gave for the redemption of mankind. Նրանք արմատացած էին որդու մեջ, ում Հայրը տվեց մարդկության փրկության համար։ And
In verse 10, we are still busy reading from our text. In verse 10, what does Paul describe the content of this hope? Եվ նույն գլխի 10-րդ խոսքում ահա թե ինչ է բացատրում Պողոս առաքյալը. And he says, you are waiting for his son from heaven whom he raised from the dead, Jesus, who rescues us from the coming wrath. Եվ սпасելու նրա որդու երկնքից գալուն, որին նա մեռներից հարուցանեց, այսինքն Հիսուս Քրիստոսին, որ ազատելու է մեզ գալիք պարկությունից. This is the content of the hope of these Christians in Jesus. Ահա սա է քրիստոնյաների ունեցած ամբողջ հույսի էությունը. And here the Son of God is called by his name, he's Jesus of Nazareth and no one else. Եվ այստեղ Աստծո որդին իր անունով է կոչվում, Հիսուս Նազովրեցի, Հիսուս Քրիստոս. God rose him from the dead and he will come to judge humankind. Աստված նրան հարություն տվեց մեռներից եւ նա գալու է դատաստանի որպեսի դատի մարդկության. But what is the hope of the Thessalonians? Բայց ո՞րն է այստեղ Թեսաղոնիկեցիների հույսը. That is, they are saved from this coming judgment. Հույսը սրանում է, որ նրանք փրկվելու էին գալիք դատաստանից. But this judgment will be passed on those who do not accept Jesus. Բայց այդ դատաստանը կգա բոլոր նրանց վրա, ովքեր չընդունեցին Հիսուս Քրիստոսին. Those who do not receive him as the Son of the Father and as their Lord and King. Նրանք, ովքեր չընդունեցին Հիսուս Քրիստոսին որպես Հայր Աստծո որդու, որպես Տիրոջ եւ Թագավորի. Now we have seen the work of the Father and the work of the Son. Այսպիսով մենք տեսնում ենք Հայր Աստծո գործը եւ Որդի Աստծո գործը. But the Father and the Son are never without the Holy Spirit. Բայց Հայրը եւ Որդին երբեք առանց Սուրբ Հոգու չեն. See, the gospel would have never penetrated in the hearts of the Thessalonians without the working of the Spirit. Գիտեք, առանց Սուրբ Հոգու գործնեության ավետարանը երբեք չեր ներթափանցի Թեսաղոնիկեցիների սրտի մեջ. And Paul writes in this text, because our gospel came to you not simply with words, but also with power, with the Holy Spirit, and with deep conviction. Եվ նույն գլխի առաջին գլխի 5-րդ խոսքում Պողոս առաքյալը այսպես է ասում. Եվ մեր ավետարանը ոչ միայն խոսքով քարոզվեց ձեզ, այլ զորությունով էլ եւ Սուրբ Հոգով եւ ստուգությամբ. And this is in verse 5. Եսա 5-րդ խոսքում եմ. Without the Spirit who testifies to the believers that Jesus Christ is truly the Lord and the Redeemer, without the Spirit. Առանց Սուրբ Հոգու, ով վկայություն է տալիս հավատացյալներին, թե Հիսուս Քրիստոսն է ճշմարիտ Տերն ու Փրկիչը, ոչ մի դարձ առկենդանի Աստված եւ ճշմարիտ Աստված տեղի չի ունենում. No conversion to the living and the true God can take place. Ոչ մի դարձ դեպի կենդանի Աստված չի կարող տեղի ունենալ. You see, the Holy Spirit gives a true and solid conviction. Այսպիսով տեսնում ենք, որ Սուրբ Հոգին է տալիս ճշմարիտ եւ կատարյալ մի վստահություն. The Holy Spirit gives this endurance inspired by hope, which was so characteristic of this church. Սուրբ Հոգին տալիս է նաեւ համբերություն եւ հույսի համբերություն, որը բնորոշ էր Թեսաղոնիկեցիներին. But the Spirit gives even more. Բայց Սուրբ Հոգին նույնիսկ ավելին է անում. He gives joy even in the middle of hardships. Սուրբ Հոգին տալիս է ուրախություն նույնիսկ դժվարությունների մեջ. And listen to the second part of verse 6 here. Լսենք ուշադիր 6-րդ խոսքի 2-րդ մասը այստեղ. He says, in spite of severe suffering, you welcome the message with the joy given by the Holy Spirit. Ընդունեցիք խոսքը շատ նեղության մեջ Սուրբ Հոգու ուրախությունով. And this joy, how can you understand this joy? Ինչպես կարող ենք մենք հասկանալ այս ուրախությունը? In the middle of a hardship, so much trial, so many trials. Պատկերացնում եք այդքան դժվարությունների եւ հալածանքների մեջ ինչպես կարող է ուրախություն լինել? But if God fills his children with the assurance of his presence, there is joy. Բայց գիտեք, երբ որ Տեր Աստված իր զավակներին լցնում է
իր ներկայության վստահությամբ իսկապես գալիս է այդ ուրախությունը, լինում է։ Now we have seen the work of the Triune God in this church. Եվ մենք տեսնում ենք հիմա երրորդության Աստծո գործը այս եկեղեցու կյանքում։ The church of Thessalonica is guided and protected by the Triune God. Տեսնում ենք, որ Թեսալոնիկեի եկեղեցին առաջնորդվում էր եւ ուսուցանվում էր երրորդություն Աստծո կողմից։ What kind of fruit can such a church bear? Այսպիսով իսկ ինչպիսի պտուղ կարող է բերել այսպիսի եկեղեցին։ Well, the fruit are mentioned in the very beginning of the chapter. Պտուղի մասին հիշատակում է հենց գլխի ամենասկզբի մասերում։ What does Paul thank God for when he thinks of these young Christians? Ինչու է Պողոս առաքյալը շնորհակալություն հայտնում այս նորահաստատ քրիստոնյաների համար հայրաստու արչեր։ He says, "We continually remember before our God and Father your work produced by faith, your labor prompted by love, and your endurance inspired by hope in our Lord Jesus Christ." That is in verse 2 and 3. Առաջին գլխի երկրորդ եւ երրորդ խոսքերում այսպես է ասում. Շնորհք եւ խաղաղություն ձեզ Աստծուց մեր Հորից եւ Տեր Հիսուս Քրիստոսից։ Գոհանում ենք Աստծուց ամեն ժամանակ ձեր բոլորի համար, ձեզ հիշելով մեր աղոթքների մեջ, անդադար հիշելով ձեր հավատքի գործը եւ սիրո աշխատությունը եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսի հույսի համբերությունը Աստծո եւ մեր Հոր առջեւ։ So here you have the fruit produced by God in their heart. Այստեղ մենք տեսնում ենք այն պտուղը, որ Աստված աճեցրել է նրանց սրտերի մեջ։ First of all, you have a faith that works, not a faith without works. Այստեղ առաջինը հիշատակում է հավատքի մասին, որը գործուն հավատք է, ոչ թե առանց գործերի։ Second, you have a love prompting labor. Երկրորդը այստեղ խոսում է սիրո աշխատության մասին, որ իրենց գործը սիրով է։ And third, you have a hope that endures. Եվ երրորդը, որ ունեն հույս համբերության։ Now, I do not know whether these three words remind you of another text of Paul in the New Testament. Ես չգիտեմ, արդյոք այս երեք բառերը ձեզ հիշեցնում են Պողոս առաքյալի թղթերից էլ ինչ-որ հատվածներ նոր կտակարանում։ But in his first letter to the Corinthians chapter 13 verse 13, բայց իր առաջին նամակում Կորինթացիներին ուղված 13-րդ գլխում, this is exactly what Paul says to the Corinthians, and now these three remain: faith, hope, and love, but the greatest of these is love. Առաջին Կորինթացիների 13-րդ գլխի 13 համարում ասում է, բայց արդ մնում են հավատ, հույս եւ սեր, սրանք երեքը եւ սրանցից մեծագույնը սերն է։ And now, endowed, gifted by the Father, the Son and the Holy Spirit with these gifts that we have seen, the young church of Thessalonica immediately becomes that which any true church should be, that is a missionary church. Այստեղ մենք տեսնում ենք, որ Թեսաղոնիկեցիների երիտասարդ այս նորահաստատ եկեղեցին Հորից, Որդուց եւ Սուրբ Հոգուց օշտված էր պարգևներով, անմիջապես եւ պարգևներով օշտված լինելով անմիջապես դառնում է այնպիսին, ինչպիսին իրականում պետք է լիներ ցանկացած ճշմարիտ եկեղեցի, այսինքն միսիոներական եկեղեցի։ Is it my imagination? Սա արդյոք իմ պատկերացումն է։ My wishful thinking. Սա արդյոք իմ ցանկությունն է զուտ։ No, I take it from the text. Ես ավերծրել եմ հենց Սուրբգրային հատվածից. Verse 7 and 8. 7-րդ եւ 8-րդ համարներում. We continually remember before our God and Father you, the Lord's message rang out from you not only in Macedonia and Achaia. Your faith is God, in God has become known everywhere, therefore we do not need to say anything about it. Որովհետև ձեզանից հրճակվեց տիրոջ խոսքը ոչ միայն Մակեդոնիայի եւ Աքայայի մեջ, այլ նաեւ ամենտեղ տարածվեց ձեր հավատքը, որ ունեք առաստված, այնպես որ այլևս պետք չկա մի բան խոսելու։ So you see, their Christian faith became known immediately. Այսպիսով մենք այստեղ տեսնում ենք, որ այդ քրիստոնյաների հավատքը
շատ շուտ տարածում գտավ։ Not just in the city where they were, ոչ թե հենց իրենց հենց քաղաքում, որտեղ նրանք ապրում էին, but through two regions of Greece. Այն Հունաստանի երկու մարզերի մեջ տարածվեց։ And we can see that it's not that they felt forced, obliged to do it. Գիտեք, այս հատվածից չի երևում, որ նրանք ստիպողաբար էին դա անում կամ ձանձրացած մի կերպ. Their living faith in the living God could not but clearly and loudly proclaim the gospel. Գիտեք, նրանց ունեցած կենթանի հավատքը առ կենթանի Աստված մղեց նրանց կենթանի ավետարանը, զորավոր ավետարանը տարածելու։ And that is where we see in particular how the work produced by their faith and the labor prompted by their love found an expression. Հենց այստեղ էլ մենք տեսնում ենք, թե ինչպես է գործնականում արտահայտվում նրանց հավատքը եւ սիրո աշխատությունը։ You see, these people did not beg, oh, please send us missionaries over and over and over. They become missionaries. Գիտեք, մենք այստեղ չենք տեսնում, որ այս մարդիկ խնդրում էին մյուսներին ասելով, ուղարկեք մեզ միսիոներներ, խնդրում եմ փող գան, այլ իրենք հենց դարձան միսիոներներ. And it's so clear that Paul can say, therefore, we do not need to say anything about it. It was known to everyone. Այնքան պարզո հասկանալի էր ամեն բան, որ Պողոս առաքյալն ասում է, մենք այլևս ոչինչ չունենք ասել։ And now, brothers and sisters, I want us to think deeply together about Եվ հիմա, սիրելի եղբայրներ եւ քույրեր, մի պահ եկեք կանգ առնենք եւ խորապես խորենք։ Now, I want to with you to meditate about the reason why the church is a missionary church or otherwise she's not church at all. Եկեք մի պա միասին խորենք, ինչու եկեղեցին պետք է լինի միսիոներական եկեղեցի, եւ եթե միսիոներական եկեղեցի չէ, ուրեմն ինքը դադարում է եկեղեցի լինելուց։ She can have a confession of faith, she can have a very orderly, beautiful way of doing things, she can have a beautiful tradition, but she is not really church if she does not become a missionary. Գիտեք, եկեղեցին կարող է իր հավատքի դավանությունը ունենալ, իր աշխատանքը կատարել շատ հրաշալի կերպով, ունենալ շատ հրաշալի շինություն, բայց եթե եկեղեցին միսիոներական չի, եթե չի տարածում Աստծո խոսքը, դադարում է եկեղեցի լինելուց։ Now to understand this in depth, we must go back to the foundation of the church. Որպեսզի հասկանանք այս ամենը, մենք կարիք ունենք հետ գնալու դեպի եկեղեցու ստեղծումը։ Let us reflect on why are we Christians? Եկեք մի պա մտածենք, ինչու ենք մենք քրիստոնյաներ։ Now I want you to imagine one thing, just one moment. Ես ուզում եմ, որ մի բան պատկերացնենք, մի պա։ Imagine that when the Father asked the Son to become flesh, to become a human being, and to walk the way of the cross on earth for the sake of a corrupt humanity. Եկեք մի պա պատկերացնենք, մի պա տեսնենք այսպիսի մի պատկեր, թե ինչպես է Հայր Աստված երկնքում, որդուն Հիսուս Քրիստոսի, խնդրում, որպիսի իջնի երկիր, մարմին առնի եւ փրկի կորած մարդկության։ Imagine just one moment that the Son would have answered the Father the following. Եկեք մի պա պատկերացնենք, թե որդին այսպիսի պատասխան է տալիս Հայր Աստծո։ But Father, why must I go on such a painful mission? Բայց հայր, ինչու ախր ես այսպիսի ցավալի առաքելության պետք է գնամ? You know that I love you. Գիտես հայր, որ ես սիրում եմ քեզ. That I am one with you from all eternity. Գիտես, որ մի ամբողջ հավիտենականության մեջ ես մեկ եմ քեզ հետ. That I live in full communion with you. Որ ես Դիարժեք միաբանության մեջ եմ քեզ հետ։ Why must I go and dwell, live among corrupt tax collectors and prostitutes? Ինչու պետք է ես գնամ, վար իջնեմ ու ապրեմ փչացած անառակների եւ մեղավոր մարդկանց մեջ? And even worse, why must I go and live among so-called church people who pretend to worship you but they do not accept
your commandments. Բայց ինչու ես պետք է վար իջնեմ ու գնամ ապրեմ այսպես կոչված այն հավատացյալների մեջ, ովքեր իրենց համարում են ճշմարիտ հավատացյալներ, բայց իրականում չեն էլ պաշտում քեզ. Why must I walk on the ways of Judea and Galilee without being able to rest? Ինչու ես պետք է իջնեմ ու գնամ Հրյաստանում ու Գալիլեայում անընդհատ ծառայեմ նույնիսկ առանց հանգստանալու? Why must I be exposed to crowds which will not receive me as your son? Ինչու պետք է ես գնամ ու մտնեմ այն ամբոխի մեջ, ով մերժելու է ինձ որպես քովորդի? Why must I be humiliated by Herod and Pilate? Ինչու պետք է ես Հերոդեսի ու Պիլատոսի կողմից նվաստացման ենթարկվեմ? Why must I be crucified on a cross in the most cruel and gruesome way? Եվ վերջապես ինչու ես պետք է խաչվեմ խաչի վրա եւ մահանամ ամենասարսափելի ձևով? Yes, brothers and sisters, imagine one moment that this dialogue would have taken place between the Father and the Son. Սիրելի քույրեր եւ պարներ, պատկերացրեք մի պա, եթե այսպիսի երկխոսություն տեղի ունենար երկնքում Հայր Աստծո եւ Որդի Աստծո միջեւ. Well, you know what? None of us would be here today. Գիտեք ինչ կլիներ, մեզանից ոչ մեկ այսօր այստեղ չէր լինի. Worshiping the true and living God. Մեզանից ոչ մեկ այստեղ չէր լինի երկրպագելու եւ պաշտելու կենթանի եւ ճշմարիտ Աստծո։ We would have been like all the people in the time of Noah. Այդ դեպքում մենք բոլորս էլ նման կլինեինք Նոյի ժամանակվա մարդկանց։ Who lived without the fear of God. Ովքեր ապրում էին առանց Աստծո երկյուղի, and we were all destroyed by the flood. Եվ որոնք բոլորը կործանվեցին ջրհեղեղից. But this is not the dialogue that took place between the Father and the Son. Բայց գիտեք, նման ոչ մի երկխոսություն էլ տեղի չունեցավ Հայր Աստծո եւ Որդի Աստծո միջեւ. Because we have seen it in our Bible reading. Որովհետև մենք տեսնում ենք պատասխանը մեր Աստվածաշնչում. The Father, the Son and the Holy Spirit are one in mind and action. Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին մեկ են իրենց էությամբ եւ գործնեությամբ։ There is no contradiction in the Trinity. Չկա ոչ մի հակադրություն երկրորդության մեջ։ In Philippians, in the letter of Paul to the Philippians chapter 2, Պողոս Առաքյալի նամակը ուղված Ֆիլիպեցիներին երկրորդ գլուխ, From verse 5 on, երկրորդ գլուխ 5-րդ խոսքից Paul gives us some insight into the answer of the Son to the Father. Պողոսը մեզ տալիս է պատասխան, պատկերացում. Listen to what Paul says about the answer of the Son. Լսենք ուշադիր, թե ինչ է Պողոս Առաքյալն ասում Որդի Աստծո տված պատասխանի համար. Being in very nature God, երկրորդ գլուխ 6-րդ խոսք Ֆիլիպեցիների, որ Աստծո կերպարանքը ունենալով, He did not consider equality with God something to be grasped. Հապշտակություն չհամարեց Աստծուն հավասար լինելը. But he made himself nothing. Այլ իր անձը ունայնացրեց. Taking the very nature of a servant. Ծառայի կերպարան դառնելով. Being made in human likeness. Լինելով մարդկանց նման. And being found in appearance as a man, he humbled himself and became obedient to death. Եվ մարդու կերպարանքով ինքն իրեն խոնարհեցրեց, ինչպես իսկ մեռնելու հոժարվեց եւ այն էլ խաչի մահվան. Even death on the cross. Եվ այն էլ խաչի մահվան. And Paul started this passage by saying your attitude should be the same as that of Jesus Christ. Եվ Պողոս Առաքյալը իր պատգամը այստեղ սկսելով սկսում է այսպես, որ ձեզանից ամեն մեկը խորի այն, ինչ Քրիստոսում է. Now this is the heart of our missionary calling, brothers and sisters. Այսպիսին պետք է լինի մեր միսիոներական կոչումը, մեր սիրտը, սիրելի քույրեր եւ եղբայրներ. In obedience to the Father, Հնազանդվելով հորը, the Son came in a decisive missionary journey. Հնազանդվելով հորը, որդին հանձն առավ մի շատ սարսափելի միսիոներական ճամփորդություն. And that is why you and I as believers we are saved from the wrath to come. Ահա այդ պատճառով է, որ ես եւ դու որպես հավատացյալներ փրկվեցինք
Աստծո գալիք բարկությունից։ And now as followers of the Lord, as disciples of our Lord Jesus Christ։ Եվ հիմա որպես մեր Տեր Հիսուս Քրիստոսի աշակերտներ, հետևորդներ, we too we go on a missionary journey։ Մենք նույնպես պետք է միսիոներական ճամփորդության գնանք։ Wherever the Lord creates opportunity for us։ Որտեղ էլ որ մեզ համար Տերը հնարավորություններ տա։ A missionary journey during which we proclaim the good news of the kingdom. Այդ միսիոներական ճամփորդության մեջ մենք կհրճակենք Տեր Հիսուս Քրիստոսի արքայության ավետարանը։ And now we are approaching to the end of my sermon. Եվ հիմա մենք արդեն մոտենում ենք իմ քարոզի ավարտին։ But imagine that the body of Christ, his church, բայց մի պատկերացրեք, որ Հիսուս Քրիստոսի մարմինը իր եկեղեցին, the church to whom he gave a very clear commission, եկեղեցին, որին Տերը տվել է հաստատ եւ հստակ մի հանձնարարական, this church displays a kind of nonchalance, kind of and willingness to obey. Պատկերացրեք, որ այդ եկեղեցին ունենալով հանձնարարականը ցուցաբերի անփութություն եւ տատանվի տիրոջ պատասխանատվել։ She hesitates to obey the commandment of her Lord. Նա կասկածի տիրոջ պատվիրանին հնազանդվի թե ոչ։ Now imagine that the head speaks to the body. The Christ speaks to his church. The head speaks to the body. Գլուխը խոսում է իր մարմնին, այսինքն Քրիստոսը խոսում է եկեղեցուն. He says, "Go then to all nations and make them disciples." Գլուխն ասում է մարմնին, «Գնացեք եւ բոլոր ազգերին իմ աշակերտները դարձրեք»։ Which is a command given by the Lord Jesus Christ in Matthew chapter 28. Եվ սա այն պատվիրան է, այն հանձնարարական է, որ Տեր Հիսուս Քրիստոսը տվել է Մատթեոս ավետարանի 28-րդ գլխում։ And now imagine that the hands answer the head. Եթե պատկերացրեք, որ ձեռքերը գլխին այսպեսի պատասխան են տալիս։ And the hands say, "Oh head, you know that we love you." Եվ ձեռքերն ասեն, «Ով գլուխ, դու գիտես, որ մենք քեզ շատ ենք սիրում»։ Why must we become dirty with all the pagans around us? Բայց ինչու պետք է մենք աղտոտենք մեզ այդ շրջապատող հեթանոսների մեջ մտնելով? Why must we go into a lot of trouble with these people while we do not understand anything about their culture, their way of thinking? Ինչու պետք է մենք այս բազմում դժվարությունների միջով անցնենք, գնանք այն ազգերի մեջ, ովքեր որոնց ծանոթ չէ իրենց, մեզ ծանոթ չէ իրենց մշակույթը, մտածելակերպը։ Oh head, look rather how warm we keep one another. Ով գլուխ, տես ինչքան լավ է, որ մենք մեկս իրար հետ, մյուսի հետ սիրով նստած ենք հանգիստ։ And how nicely we pray together. Եվ տես թե ինչքան գեղեցիկ ենք մենք միասին աղոթում։ But this is unfortunately too often the answer of the body to the commission of our head. Բայց գիտեք, դժբախտաբար սա այն պատասխաններից է, որ հաճախ մարմինը եկեղեցին տալիս է գլխին Քրիստոսին։ And the question is, how long do you think that the head will be patient with his body? Եվ հարցը այս դեպքում սա է, ինչքան կհամբերի գլուխը այսպիսի մարմնի։ Shall the head not cut off the dead and disobedient branches like a tree with dead branches? Արդյոք գլուխը չի կտրի բոլոր այդ աննազան ճյուղերին, ինչպես որ գրքում է ասում? Shall he not rather graft new branches on him? Արդյոք նա նոր ճյուղեր չի պատրաստի իր վրա? But that is exactly what happened 2000 years ago with the church in Thessalonica. Բայց նմանատիպ ինչ որ մի բան չպատահեց Թեսաղոնիկեցիների եկեղեցու այդ 2000 տարի առաջ, a new branch was grafted in the Lord body. Տիրոջ մարմնի վրա մի նոր ճյուղ պատվաստվեց այդ ժամանակ. And this branch consisted of people who had worshipped dead idols before. Եվ այդ նոր ճյուղի մեջ մտնում էին այն մարդիկ, ովքեր մի ժամանակ ուրքերի էին պաշտում. But they had learned to know the true and living God in Jesus Christ. Բայց նրանք սովորեցին նազանդությամբ ճանաչել Տիրոջը, Հիսուս Քրիստոսին եւ ճշմարիտ Աստծուն. And this branch became immediately obedient to the commission of her head. Եվ այդ նոր պատվաստված ճյուղը անմիջապես հնազանդվեց Տիրոջ մեծ հանձնարարականին. And she did it simply out of love for the head. Եվ նա դա իրականացրեց գլխի Քրիստոսի նկատմամբ ունեցած սիրուց ելնելով։ And she did it with the joy that comes from the Holy Spirit. Եվ նա կատարեց Սուրբ Հոգու տված ուրախությամբ։ Now
My conclusion is the following, brothers and sisters. Եղբայրներ եւ քույրեր, իմ ամփոփը խոսքը հետեւյալում է. May here in Yerevan, թող այս եկեղեցասիրած եղբայրակցությունը այստեղ Երևանում be praised by the angels of God before him, just like Paul praised the congregation of Thessalonica. Աստծո հրեշտակների կողմից արժանանա գովասանքի Աստծո առջև, ինչպես որ Պողոս առաքյալն էր գովասանքի արժանացնում Թեսաղոնիկեցիներին. A church which is elected by God the Father. Մի եկեղեցի, որ ընտված էր Հայր Աստծո կողմից. A church whose faith produces works. Մի եկեղեցի, որի հավատքը արտահայտում էր գործերով. A church whose hope perseveres in our Lord Jesus Christ. Մի եկեղեցի, որի հույսը խարսված էր մեր Տեր Հիսուս Քրիստոսի մեջ. A church which receives the gospel every day with the joy that comes from the Holy Spirit. Մի եկեղեցի, որ ընդունում էր ավետարանը ամեն օր, այն ուրախությամբ, որ գալիս էր Սուրբ Հոգուց. May you, brothers and sisters, may you continue to spread the gospel around you in words and in deeds. Սիրելի քույրեր եւ եղբայրներ, դուք էլ շարունակեք խոսքերով եւ գործերով տարածել ավետարանը. Waiting for the Son of God from heaven. Սպասելով Աստծո որդուն երկնքից. The Son whom he raised from the dead. Որդու գալուստին, որի նահանություն տվեց մեռելերից. Jesus. Հիսուսին. Who rescues us from the coming wrath. Հիսուսին, ով ազատեց մեզ գալիք դատաստանից. Amen. Amen. Amen.